Ուժեղ քամին մեծ վնասներ է հասցրել Վարդենիսի մի շարք համայնքներին։ Ծովագյուղցիները կունենան նոր մշակույթի տուն։ Սահմանապահ վահանցիները կունենան նոր ժամանցի կենտրոն։ Գեղամաոր լրատվականն է եթերում, այսօր 17 նոյեմբերի օրը 3:07, բարի երեկո։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի աջակցությամբ սահմանապահ վահան համայնքում բացվել է ժամանցի կենտրոն։ Այսուհետ համայնքի երիտասարդներն ու տարեցները կունենան իրենց ազատ ժամանակն անցկացնելու վայրը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ներկայացուցիչները Գավառի երիտասարդները ներկա են գտնվել վահան համայնքի ժամանցի կենտրոնի բացման արարողությանը, իրենց խոնարհումն են բերել Արցախյան ազատամարտում զոհված 16 վահանցիների հիշատակին և համայնքում տեղակայված զորամասում կազմակերպել են միջոցառում։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը մշտապես իր ուշադրության կենտրոնում է պահում սահմանապահ համայնքներում ապրողներին, հատկապես երիտասարդներին։ Հիմնադրամի նախաձեռնությամբ և աջակցությամբ նոյեմբերի 15-ին սահմանապահ վահան համայնքում բացվեց երիտասարդների և մեծահասակների ժամանցի կենտրոն։ Բացման արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության երիտասարդական հիմնադրամի ներկայացուցիչներ, վահանցիներ, գավառցի երիտասարդներ, ուսանողներ։ Շատ ուրախացանք, երբ Վահան գյուղից մենք ստացանք զանգային մասին, որ անհրաժեշտ է մի կենտրոն, որտեղ երիտասարդները կարողանան անցկացնել իրենց ազատ ժամանակը։ Փորձեցինք անհրաժեշտ պարագաներ տրամադրել, որոնք որ համայնքի երիտասարդությունը նախընտրել էր, և վստահեցնում եմ ձեզ, որ առաջիկայում այստեղ տեղի կունենան վերապրոֆիլավորման դասընթացներ հենց այն թեմաներով, որոնք երիտասարդների համար հետաքրքրական կլինեն։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի մոտեցումը, հա, սկզբունքն է այն, որ յուրաքանչյուր համայնքում անել այն, ինչով որ հետաքրքրված է տեղի երիտասարդությունը։ Ժամանցի կենտրոնը վերանորոգվել է վահան համայնքի միջոցներով, իսկ այն գույքով մասնավորապես նարդիով, շախմատով, սեղանաթորներով և համակարգչով ապահովել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը։ Սահմանապահ վահան համայնքում ապրող 1220 բնակիչների շրջանում մեծ թիվ են կազմում երիտասարդները, ովքեր ի տարբերություն մարզի այլ համայնքների բնակիչների չեն մեկնում արտագնա աշխատանքի և ամուր են կառչած հայրենի հողին։ Երիտասարդների զբաղվածությունն ախտ կբերի մեկը մյուսի նկատմամբ համերաշխության, այսինքն իրանք մեկը մյուսի հետ շփվելով ավելի կմոտիկանան, ավելի համերաշ կլինեն, երկրորդը կլինի արդեն մշակույթի, սպորտի զարգացման ծրագիր, որ իրենց մեջ կարտանա սերը դեպի սպորտ։ Վահանցի երիտասարդները ինտելեկտուալ ծրագրերից ժամանցային խաղերից զատ նախատեսել են ժամանցի կենտրոնը հետագայում դարձնել նաև մարզասրահ և աջակիցների ուժերով այն հագեցնել մարզագույքով։ Նախ գյուղին անհրաժեշտ է ինչ-որ սպորտով զբաղվելու համար ինչ-որ մի տեղ։ Հիմա մեր նախագահը տրամադրել է մեզ այս զալը տրինաժորների համար։ Հույսով ենք, որ այս թացիկ, այս շրջանը մենք կհաղթահարենք և այդ ամեն ինչին ձեր կբերենք։ Մենք շատ ուրախ ենք, որ այս կազմակերպությունը մեզ օգնում է և վրա, որ մեծ ակնկալիքներ ունենք իրենցից։ Ես որպես համայնքի ղեկավար իմ անունից և ազգաբանակության գյուղի անունից ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի երիտասարդական հիմնադրամից նման աջակցություն, բարեգործություն կատարելու համար։ Ներկաները նաև իրենց հարգանքի տուրքը մատուցեցին և ծաղիկներ դրեցին 16 վահանցի զոհված ազատամարտիկների շիրիմներին։ Գավառի պետական համալսարանի և Գավառի երաժշտական ուսումնարանի շնորհալ ուսանողները տոնական միջոցառմամբ հանդես եկան վահան համայնքում տեղակայված զորամասում և բարձր տրամադրություն փոխանցեցին զինվորներին։ Ավելենք նաև, որ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը մեծ ուշադրություն է դարձնում նաև կրթության բնագավառին։ Այս տարի առանձնացված հատուկ ծրագրով ամբողջովին փոխհատուցվել են սահմանապահ համայնքներից տարբեր բուհերում սովորող ուսանողների վարձավճարները։ Ծրագրից օգտվել են նաև վահանցի տասնյակ ուսանողներ։ Տիգրան Ովակիմյան, Վարդգես Խաչատրյան, Գեղամաօր։ Վարդենիսի տարածաշրջանի 6 համայնքներում ուժեղ քամին նյութական մեծ վնասներ է հասցրել։ Քամին քշել է շինությունների տանիքները, տապալել և փշրել է շիրմաքարեր, հոսանքազրկել է մի քանի համայնքներ։ Գեղարքունիքի մարզպետի կարգադրությամբ փոխմարզպետ Անդրանիկ Հակոբյանի և մի շարք վարչությունների պետերի մասնակցությամբ տեղում մանրամասնորեն ուսումնասիրվում են աղետի պատճառած վնասների հետևանքներն ու չափերը։ Ամենաշատը տուժել է Նորակերտ համայնքը։ Գեղարքունիքի մարզի Վարդենիսի տարածաշրջանի Նորակերտ, Մեծ Մասրիկ, Փոքր Մասրիկ, Սոտք, Լճավան, Ծովակ համայնքներում նոյեմբերի 14-ի գիշերվա ժամը 1-ի սահմաններում ավերիչ ուժգնությամբ քամին զգալի վնասներ է հասցրել մասնավոր և հանրային նշանակության շինություններին։
Ամենազգալի չափերի վնասը հասցվել է Նորակերտում, որտեղ քամին ամբողջությամբ պոկել և տարել է 4 առանձնատան, մասամբ վնասել մի քանի տասնյակ տնտեսությունների, միջնակարգ դպրոցի, առանձնատների և այլ շինությունների տանիքներ։ Մոտ 150 քառակուսի մետր մակերեսով վնասվել է դպրոցի տանիքը, 100 քառակուսի մետր մակերեսով փշրվել են պատուհանների ապակիները։ Վնաս է հասցվել նաև Նորակերտի մանկապարտեզին, կան շատ բազմաթիվ ավերածություններ, անգամ հաստաբուն ծառն է քոքան արել այդ քամին։ Ավերիչ քամուց տուժած մարդկանց առավել ցավ են պատճառել փշրված 10 շիրմաքարերը, քան թե վնասված տանիքները։ Նույն և հաջորդ առավոտյան գերեզմանոց այցելած մարդիկ հոգու անուն ցավով ու արցունքներով են արտահայտել իրենց ապրումները, քամուց տապալված ու ջարդփշուր եղած շիրմաքարերը տեսնելով։ Գերեզմանաքարերը հիմնականում փշուր-փշուր են եղել, շատերի վերականգնումն անհնար է, հավանաբար հարկ կլինի նոր շիրմաքարեր պատվիրել։ Նորակերտի դպրոցի բակում պատվանդանից տապալվել և փշրվել է նաև Արցախյան ազատամարտի հերոս Սերյան Սարոյանի շիրմաքարը։ Նորակերտի միջնակարգ դպրոցում քամու ավերածությունների պատճառով դասերը ժամանակավորապես ընդհատվել էին, համայնքն ամբողջությամբ հոսանքազրկվել էր։ Էլեկտրոցանցի և համայնքի էլեկտրիկի ջանքերի շնորհիվ մինչև երեկոյան ժամը 17:00 գյուղը ամբողջությամբ արդեն հոսանք կար։ Տնտեսությունները սեփական միջոցներով արդեն սկսել են վնասված տանիքների վերականգնման աշխատանքները, սակայն շիրմաքարերի վերականգնումը դատելով դրանց վնասման աստիճանից շատ ավելի դժվարին խնդրի առաջ է կանգնեցրել մարդկանց։ Դրանց վերականգնման համար ժամանակ ու ավելի լուրջ միջոցներ են պետք։ Ուժեղ քամուց վնասվել են նաև փոքր մասրիկի բուշկետի, մեծ մասրիկի անասնապահական համալիրի, լճավանի, սոտքի ու ծովակի տասնյակ առանձնատների տանիքներ։ Գեարքունքի մարզպետիկ արգադրությամբ աղետի պատճառած վնասների չափերը ճշտվում են։ Տիգրան Ովակիմյան, Ֆելիքս Խազարյան, Գեղամա օր։ Հրատապ լուծում պահանջող հիմնախնդիրների ծրագրով ծովագյուղի մշակույթի տանը տեղադրվում են նոր դռներ և եվրոպատուհաններ։ Տեղական բյուջեով մշակութային հաստատությունում կատարվում են հիմքերի ամրացման աշխատանքներ։ Մշակույթի տան շենքը վերջնական տեսքի կբերվի սոցներդրումների հիմնադրամի միջոցներով։ Ծովագյուղի տեղական բյուջեից հատկացված շուրջ 52 միլիոն դրամով վերանորոգվում է համայնքի շուրջ 20 տարի չգործող մշակույթի տունը։ Հատկացված միջոցներով փոխվել է շենքի տանիքը, իրականացվում են հիմքերի ամրացման աշխատանքներ։ Շինարարությունն իրականացնում է Golden Carab սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Տանիքը վերանորոգվել է կապիտալ, մի ժամանակ հարթ տանիք էր, իսկ հիմա թեթևներով պատված տանիք ունի։ Աշխատանքները իրականացնում են հիմնականում հիմքերի ամրացում, սյուների ամրացում, կալոնաների ամրացում, բետոնային աշխատանքներ։ Կառավարության հրատապ լուծում պահանջող հիմնախնդիրների ծրագրով մշակույթի տանը դռներ և պատուհաններ տեղադրելու նպատակով հատկացվել է 24 միլիոն 300 հազար դրամ։ Ես մեր համայնքի գյուղապետար Անյանին իսկորին շնորհակալություն եմ հայտնում մեր կառավարությանը, մեր Գեարքունիքի մարզպետարանին, մարզպետ պարոն Ռեֆիկ Գրիգորյանին, որ այս հրատապ ծրագիրը բերեցին մեր գյուղ և կյանքի է կոչվում կուլտուրայի պալատի վերանորոգման աշխատանքները։ Մշակույթի տան վերաբացմամբ զարկ է տրվելու գյուղի մշակութային կյանքի աշխուժացմանը, սկսելու են գործել տարբեր խմբակներ, որոնք նպաստելու են պատանների և երիտասարդների առօրյան ավելի հագեցած դարձնելուն։ Խորհրդային տարիների ժամանակ մեր գյուղում բավականին նշանավոր թատրոններ, նույնիսկ Արփ Հաշվանքյանը, Ֆրոնզիկ Մկրտչյանը, համերգներ են տեղ ունեցել, մարդիկ զբաղվել են կար թենիս, բիլիարդ, շախմատ, նարդի, զբաղվելու շատ մեծ կենտրոններ և մեծ խանդավառությամբ երիտասարդությունը զբաղվում էր կուլտուրայի մշակույթի պալատում։ Հիմա ևս նույնիսկ երիտասարդությունն է շահագրգռված, որ շուտապույտ հաստվի շահագործման և իրենք ունենան իրենց ժամանակի անցկացման վայրը։ Մշակույթի տունն ամբողջապես հիմնանորոգելու նպատակով անհրաժեշտ է ևս 275 միլիոն դրամ։ Համայնքը պայմանավորվածություն է ձեռք բերել Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի հետ և լիահույս է, որ պետական այդ ծրագրով կյանքի կոչվի ծովագյուղցիների մշակութային կյանքի կենտրոն ունենալու վաղեմի երազանքը։ Տիգրան Ովակիմյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա օր։ Իսկ այժմ առաջարկում եմ ձեզ դիտել Գեղամա օր լրատվականի ի լրումն բաժինը։ Ցտեսություն։ Գավառի մանկատան հարկի տակ այսօր ապրում են 57 երեխաներ։ Ծաների առօրյան այստեղ կազմակերպվում է զանազան հետաքրքիր զբաղմունքներով։ Մանկատանը երեխաները հմտանում են կարուձևի, կարպետագործության, ասեղնագործության, գորգագործության, համակարգչային վարսահարդարման խմբակներում։ Առավել շնորհալի սաները ընդգրկված են երգչախմբում և թատերախմբում։ Այստեղ շատ լավ է անցնում։ Այստեղ բոլորն են մեր հանդեպ շատ լավ են։ Ես շատ ուրախ եմ լինում, որ այստեղ հյուրեր են գալիս։ Մեզ եւ ուրախացում են։ Եթե նախկինում հաստատության աջակցում էին միայն արտասահմանյան կազմակերպությունները, ապա այսօր մեծ թիվ են կազմում նաև հայաստանյան աջակիցները։
Պարզապես մանկատուն են այցելում նաև անհատներ, ովքեր ցանկություն են ունենում ժամանակ անցկացնել տեղի երեխաների հետ։ Հոկտեմբերի 14-ին մանկատանն էին Մենք երիտասարդական միություն հասարակական կազմակերպության ներկայացուցիչները և ծնունդով Վարդենիսցի բանաստեղ ծերուստադարագրող Արա Ալոյանը։ Մեր այցելությունը Գավառի մանկատուն հիմնականում կրում էր ճանաչողական բնույթ, մի փոքր սիմվոլիկ նվիրատվություն կատարեցինք և հիմնական առաքելությունը կայանում էր նրանում, որպեսզի մենք տեղյակ լինենք Գավառի մանկատան երեխաների կենցաղային պայմաններին, ինչպես նաև կփորձենք ուսյալ երեխաներին, զարգացած և ավելի արվեստագետ երեխաներին հայտնաբերել և հետագայում ինչ-որ փորձենք աջակցություն ցուցաբերել։ Մանուկների հետ շփումը, ցանկացած շփումը ինձ համար տոն է և ես եկել եմ տոնական զգացմամբ և եկել եմ իմ սերը տալու և վերցնելու, տուրևառության մեջ եմ մանուկների հետ։ Հյուրերը դատարկաձեռն չէին եկել։ Նրանք մանկատանը նվիրեցին գրենական պիտույքներ, ինչպես նաև բանաստեղ Ծալոյանի վերջերս հրատարակված համանվագ ցավի և հարության խորագիրը կրող գրքի օրինակներ։ Չնայած գրքի հերոսը Էդվարդ Պողոսյանն է ու մանունով է կոչվում նաև Վարդենիսի համար երկու հիմնական դպրոցը, այնուամենայնիվ պոեմի հիմքում ընկած է Արցախյան ամբողջ հերոսամարտը, տպավորիչ և առանձնահատուկ դրվագներով։ Այդ զգացումները փոխանցում եմ ներկա մատաղսերենի, որպեսզի իրենք մի կողմից ծանոթանան մեր եղերական անցյալին, բայց նաև հաղթական դրվագներին, որպեսզի ահա այդ բեռով, ահա այդ պատասխանատվությամբ առաջ գնան։ Հյուրերը դարձան մանկատան սաների ստեղծագործական երուզերի մասնակիցները, դիտելով նրանց աշխատանքները։